Expo կենտրոն կենտրոնական ցուցահանդեսային համալիրի տարածքում անցկացվում է Սննդամ թերքի, խմիչքների և դրանց արտադրության հումքի Prodexpo 2020-27-րդ միջազգային ցուցահանդեսը, որի գլխավոր հովանավորը երկար տարիներ շարունակ հանդիսանում է Ադրբեջանը։ Ցուցահանդեսին մասնակցում են ավելի քան 2500 ձեռնարկություններ 70 երկրներից, ընդ որում 31 երկիր ներկայացված է ազգային ցուցահանդեսով։ Expo կենտրոնի տաղավարներում իրենց ապրանքները ցուցադրում են 2621 ընկերություն։ Սա 200 ցուցանիշով ավել է նախորդ տարվա համեմատ, և նրանցից ոմանք առաջին անգամ են եկել Մոսկվա։ Այս տարի Ադրբեջանը ներկայացված է 40 ընկերություններով, 10-ով ավել, քան 2019 թվականին։ Այստեղ կարելի է գտնել ադրբեջանական բանջարեղեն, մրգեր, հանքային ջրեր, հյութեր, թեյ, ընկույս, չորացրած մրգեր, հրուշակեղեն, գինիներ։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև փետրվարի 14-ը։